Օգոստոսի 21-ը նվիրական օր է հայ եկեղեցու Հայաստանի ու աշխարհասփյուռ հավատացյալների համար։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի ծննդյան տարեդարձն է։ Ու թեև հայոց հայրապետի ծննդյան տոնին հատուկ արարողություն կամ տոնախմբություն չի լինում, սակայն այդ օրը հայրապետին շնորհավորելու ու նրա օրհնությունը ստանալու համար մարաթորեն գալիս բազում հավատացյալներ եւ հյուրեր։ Մարաթորի միաբանները, հյուրերն ու մեծաթիվ հավատացյալներ Հայոց Հայրապետի 65-ամյա տարեդարձը նշեցին առանց հովապետի։ Այս օրերին նորին սրբությունը հովապետական այցով գտնվում է Հնդկաստանում, Կալկաթայի Հայոց Մարդասիրական ճեմարանում։ Պատարագի ավարտին կատարվեց հայրապետական մաղթանք։ Միաբաններն ու հավատացյալները աղոտք բարձրացրին Հայոց Հայրապետի առողջության ու արգասաբեր գործունեության համար։ Հայցեցին տիրոջից անսասան պահել մարաթոր սրբեջմիածինն ու նրա գահակալին, պարգևել նրան կորով ու զորություն, իրականացնելու աստվածահաճո ծրագրեր։ Հայ եկեղեցին և նրա առաջնորդը ապահովում են հայ ժողովրդի միասնությունն ու հոգևոր ամրությունը։ Ամենայն հայոց կաթողիկոսը հայ եկեղեցու գահակալ ընտրվեց մեր երկրի համար դժվարին ու լարված իրավիճակում։ Հայոց հայրապետի գահակալության տարիները հոգևոր մշակութային կյանքի կարգավորման ու զարթոնքի շրջան եղան։ Հայրապետի գահակալությունից հետո օծվել են հարյուրավոր եկեղեցիներ, դրվել են նոր եկեղեցիների հիմքեր։ Համայն հայության ուղղված հայրապետական իր առաքելությունն ամենայն հայոց կաթողիկոսը ծավալել է բազմաթիվ ուղղություններով։ Հոգևորականներն այսօր իրենց ծառայությունն են բերում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում և կալանավայրերում, ներգրավված են սոցիալական տարբեր ոլորտներում։ Իսկ միջեկեղեցական փոխայցելությունները և էկումենիկ գործունեությունը նոր աստիճանի վրա դրեցին քույր եկեղեցիների հետ հարաբերությունները։ 2013 թվականին Հարավային Կորեայի Պուսան քաղաքում Գարեգին II-ն ընտրվեց եկեղեցիների համաշխարհային խորհրդի նախագահ հետագա 8 տարիների համար։ Գարեգին II հայրապետի օրոք հայ եկեղեցուն վերականգնվեց սրբադասման կարգը։ Վեհապարի նախաձեռնությամբ հաջորդ տարի կգումարվեն հայ եկեղեցու բարձրագույն վարչական մարմնի, ազգային եկեղեցական ժողովի նիստերը։ Ի դեպ, եկեղեցու սահմանադրական և կանոնադրական հարցերի կապակցությամբ նման ժողով վերջին անգամ հրավիրվել է 1962 թվականին Վազգեն Վեհապարի օրոք։ Հաջորդ երկու ժողովները վերաբերել են միայն կաթողիկոսական ընտրություններին։ Հայրապետի գահակալության շրջանում վերակազմակերպվեցին եկեղեցասեր երիտասարդաց միությունները։ Հանրակրթական դպրոցներում ներդրվեց հայ եկեղեցու պատմության առարկան։ Առանց հոգևոր խնամքի չմնացին նաև բարձրագույն կրթական հաստատություններն ու մանկապարտեզները։ Գործնականորեն ավելի լայն թափ ստացավ հայորդաց տների գործունեությունը։ Երբ որ նկատի ունենանք նաև հայորդյաց տան կառույցը, որի հիմնադիրը ներկայիս ամենայն հայոց կաթողիկոսն է եղել, ուժը, խմորյալ հոգիները հայ մանուկների գալիս և կերպար ձև են ստանում, ոչ միայն նրանք դառնում են մասնագետներ այս կամ այն առարկայի, այլ կարողանում են իրենց ստացած ազգային կրոնական դաստիարակությամբ ձևավորվել իրապես որպես հայորդիներ։ Տասնյոթ տարի առաջ, երբ հրապարակվեց հայրապետական Անդրանիկ Կոնդակը, հոգևորական նոր սերնդի պատրաստումը հարճակվեց որպես առաջնային կարևորության խնդիր։ Վեհապար հոր ջանքերով վերաշխուժացան Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հոգևոր կրթարանները, Հարիճավանքի Թրբանջյան ու Ծայարանը, Սևանի Վազգենյան դպրանոցը և Գևորգյան հոգևոր ճեմարանը։ Որպես հայրապետ նա մշտապես մեր հոգևոր ճեմարանների, հոգևոր հաստատությունների կողքին է և իր օրհնությամբ, իր անմիջական մասնակցությամբ, թե կրթական, թե հոգևոր դաստիարակչական ամբողջ գործընթացին ավելի նպաստում է, որ իր իմաստությամբ նաև կարողանանք ավելի օգտակար կերպով իրականացնել մեր առաքելությունը, որին կոչված ենք նաև որպես այս եկեղեցու, այս ուխտի կրող անհատներ։ Հայոց Հայրապետի ամենօրյա հոգացության ու ուշադրության կենտրոնում է նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի շրջակայքը։ Հավատացյալներն ու օտարերկրյա ուխտավորները չեն դադարում հիացմունք արտահայտել տեսնելով հայոց հոգևոր կենտրոնի օրեցօր բարեկարգվող ու կանաչապատվող տարածքը։ Անուշ Առաքելյան, Գարեգին Պապոյան, եկեղեցական կյանք։